մեր հայոց հոգևոր շարականագրության եւ շարականային արվեստի մեջ ակունքը վերագրվում է Սահակ Մեսրոպյան շրջանին։ Հեղինակներն են նրանք, հիմնադիրներն են, սկզբնավորողներն են եւ Մեսրոպ Մաշտոցին է նաեւ վերագրվում մեր եկեղեցական շարականագրության 8 ձայների բաժանումները։ Բոլոր հեղինակները, ապաշխարության բոլոր շարականները վերագրում են Մեսրոպ Մաշտոց վարտապետին։ Սա մեր պատմությունն է արդեն, դա առավել պահպանված տեսակն է, առավել ակունքին մոտ բանաձևեր են, կոդեր են, տեսակներ են երաշտական, որոնք որ պահպանվել են հիմնականում այն տեսքով, որով որ ստեղծվել են։ Մի բան, երբ որ դու խողակից ես ջուրը ըմպում, մի բան, երբ որ ակունքից, տարբեր է համը։ Հիմա սա մեր երջանկությունն է, որ մեր ազգը ունի այդ հնարությունը խմել իր մշակութային ակունքից։ Եթե մարդը գեներով հաղորդակետ չի իր նախասկզբին, արվեստագետը եթե հաղորդակետ չի, նա կտրված է և էպիզոդիկ նշանակություն ունի իր արածը ամբողջ համակարգի մեջ։ Ես մասնավորապես այդպիսի հիշողության կողմնակից եմ և սնվում եմ նման հիշողությունից։ Հետևաբար նախ փորձեմ հիացմունքս արտահայտել Մեսրոպ Մաշտոցի շարականների վերջին կատարման վերաբերյալ, որ նախաձեռնություններ Վահան Արծրունու և Հասմիկ Բաղդասարյանի, այնպիսի մի ցնծություն էր, այնպիսի մի պարգև էր ինձ համար, որ որտեղից պիտի սկսել երաժշտությունը, որտեղից պիտի սկսել բանաստեղծությունը և ինչ երկնային աստվածային ձայն է, որ կատարում է դրանք։ Հրաշք։ Յուրաքանչյուրիս անունից Մաշտոց խոսում է Աստուծո հետ, կարելի է տեսնել առաջին Նարեկացուն, ով իր իխորոց սրտի, իր մեղքի գիտակցումով, զգացումով դիմում է Աստուծուն, որպեսի ողորմի իրեն։ Եվ այդ առումով նաև կարելի է այս շարականների մեջ տեսնել հավաքական միավորի հայց, այսինքն ազգային տարրեր կան մեջը, հայրենասիրական կոչեր կան մեջը։ Այսինքն նախապատմություն ունի, հրաշալի նախապատմություն, և այստեղ որևէ մեկի դերը ոչ թե նվազում կամ ավելանում է, այլ կապակցվում են իրար և դառնում են միասնություն, մեր հոգևոր կյանքի միասնություն և կենսագրություն մեղքերի մեջ թաղված մարդկության կենսագրություն։
Ինձ համար Մաշտոցյան շարականների երգերը պարզապես հոգևոր երաժշտություն երգել չէ, որովհետև երբ արդեն հասկանում ես այդ հարթակից շատ ավելի բարձրանում է ընկալումը եւ հասկացողությունը եւ մանավանդ երբ որ գիտակցում ես, որ դա ստեղծվել է 5-րդ դարում, սա անսահման զգացողություն է, երբ ապագան եւ անցյալը կան, իսկ մենք պարզապես այդ շղթայի մեջ գոյություն ունենք եւ միգուցե հենց մեր միջոցով ինչ որ բաներ փոխանցվում են, բայց ամեն դեպքում մենք այդ ժամանակում ընդամենը փոքրիկ շղթաներ ենք։ Լինելով ուրույն, լինելով նեղ ազգային, շարականը Մաշտոցյան տալիս է դիեզերական զգացողություն։ Այսինքն մարդը սկսում է իրեն զգալ իրենից բարձր։ Այսինքն աղոթքը, որպես այդպիսին, իսկ շարականը դա երաշտական տեսակն է աղոթքին, այս պարագայում հասնում է իր բուն նպատակին՝ մարդուն բարձացնել մարդուց վեր, մարդուն տալ այն հասկացությունը, որ ինքը միայնակ չէ դիեզերքում, որ գոյություն ունեն բացարձակի ոլորտներ, որին ինքը որպես մարդ կարող է առնչվել, ինչ միջոցով։ Այս պարագայում Մեսրոպյան շարականի միջոցով։ Վահան Արսրունին իմանալով իմ ուղղվածությունը հոգևոր երաժշտության մեջ, շատ հետաքրքիր գաղափար առաջարկեց, որ մենք վերցնենք 5-րդ դարից, վերցնենք ամեն մի դարից որևէ մի շարական ներկայացնող անմիջապես այդ դարը եւ ինչպես զարգացման ճանապարհ հոգևոր երաժշտության ցույց տանք եւ ձայնագրենք մեզ համար, շարժվեցինք բավականին առաջ, գնացինք, հասանք 13-րդ դար, բայց մտովի չէի կարողանում փոխվել հենց ամենասկզբից Մեսրոպ Մաշտոցից եւ պարզապես խնդրեցի, եթե հնարավոր է ինձ համար որպես երգչուհի իմ երգեցիկ արխիվի համար, ես այդ ձայնագրեմ, նա ողջունեց այդ գաղափարը եւ սկսվեց ձայնագրությունը։ Հնարավորինս հավաքեցի ինչ Մաշտոցյան շարականներ հնարավորինս եղավ, կոնսերվատորիայից օգնեցին ինձ բավականին։ Հանձնարա 11-ն էլ գործիքավորել եւ շատ թեթեվ, շատ արագ ընթացք եղավ եւ հանկարծ մենք փաստեցինք, որ 11-ն էլ գործիքավորված է եւ մենք կարող ենք արդեն երկրորդ փուլը սկսել, արտադրական փուլը, որը, որ գիտեք, կապված է բավականին մեծ ֆինանսական խնդիրների հետ, որովհետև այն տեսքը, որը որ մենք ենք ուզում հրատարակենք, որը որ կպարունակեր իր մեջ նաև նոտաներ, նաև տեքստային ինֆորմացիա, նաև տեսքով շքեղ պետք է լիներ համապատասխան այդ մարգարիտներին։ Մենք այդպես կործրեցինք 2 տարի, որովհետև չենք կարող գտնել անկախ ֆինանսավորում, մինչև որ տեղի չունեցավ մեր հանդիպումը Նարեկացի արվեստի միության հիմնադիր Նարեկետ Հարթունյան, և շատ արագ այս խնդիրը լուծվեց։ Գալիս են նոր նշաններ, նոր սիմվոլներ, որոնք որ արտահայտում են
հին էությունը։ Եվ այս խաչմերուկի վրա եւ կառուցվում է մեր վերապրումը Մաշտոցյան շարականի, որովհետեւ նյութը 5-րդ դարում ստեղծված հեղինակային տեսակն է, որի հեղինակը ծանոթ է, հայտնի է, Մեսրոպ Մաշտոցը, եւ 21-րդ դարում կիրառվող թվային համակարգերը։ Ինչ հնարություն է տալիս այսօրվա թվային համակարգը, այսպես ասած սեմպլերային տեխնիկան։ Աշխատում եք աբստրակտ նշանների հետ։ Դուք տեսնում եք ձեր մոնիտորի վրա մի նշան, որը արտահայտում է ձայնի բարձրությունը եւ տեղողությունը ձայնի, եւ լսում եք այն գործիքի, այն նվագարանի հնչյունը, որը որ կցանկանաք, որ հնչի այս պահին։ Եվ ինչ է սա։ Մի նշանը դուք կարող եք հնչեցնել տարբեր նվագարաններով։ Դուք կարող եք օգտագործել կենթանի եչախմբի ձայնը, կամ ենթադրենք կենթանի գալարափողի ձայնը, կամ հոբոյի, կամ ֆլեյտայի։ Ինչ մենք արեցինք, սկզբից ձայնագրեցինք բուն շարականը, եւ հետո այդ կառույցի հիմքի վրա ես փորձեցի կատարել ներդաշնակումը, կատարել բազմաձայնումը, որի հիմքում փողային նվագախումբն է, մանկական երգախումբը եւ կամերային լրային կազմը։ Այնպես որ այնինչ որ դուք կլսեք ձայնասկավառակի մեջ, իմ տեսլականն է։ Վահան Արտրունու մշակումը, որ լավագույն էս այսպես հավատարիմ ձևով պահել էր մեղեդային կառուցվածքը եւ լավ կատարումը Հասմիկ Բաղդասարյանի, որքան կարող է մարդուն հոգեվոր վիճակի բերել։ Այսինքն այդ շարականի գերագույն նպատակն է, որ մարդ լսելով այդ շարականը ոչ ուրիշ տեղ չգնա, ուրիշ բանի մասին չմտածի, այլ ինքը ֆիզիկապես անգամ կարծես թե ուզում է ծունկի գալ, ուզում է ձեռնա բազկա տարած, ձերքերը տարածել, աստծուց ներողություն խնդրել, թողություն խնդրել։ Անանձնական երաշտական աղոթքի վերապրում եւ վերարտադրություն։ Սա այն տեսակն է, որը որ նույնիսկ տեքստային ֆորմատից է դուրս, որովհետեւ այլ ազգիները, որոնք ոչ են հասկանում հայերենը, ունենում են նույն հոգեվոր, նույն էմոցիոնալ վերապրումը, նույն կատարսիսի, նույն ինքնամաքրման վերապրումը, որը ունի յուրաքանչյուր հայ, որին հնչյունները ծանոթ են, որը որ հասկանում է ինչի մասին է աղոթքը, ինչի մասին է շարականը։ Սա հենց այն բացառիկ ազդեցության տեսակն է, որը որ ունի մեր շարականը, որը որ ունի Մաշտոցյան շարականը հատկապես, որովհետև նա խոսում է այնպիսի շերտերի, ենթագիտակցական այնպիսի շերտերի հետ, որոնք որ ինձ թվում է և նեղ ազգային են, և համընդհանուր համամարդկային։ Մեսրոպ Մաշտոցի տաղերը ես սկզբից տաղ բառը օգտագործեմ շարականի փոխարեն, երգերը, բանաստեղծությունները, դրանք բանաստեղծական արվեստի պրոֆեսիոնալիզմին ծանոթ մարդու գործեր են։ Ինքը այդ ինչպես որ էլեկտրականությունը լարը սարքում են, լարի միջով ուղարկում են այդ էներգիան և դառնում է լույս, այդպես այդ էներգիան, իր էներգիան ուղարկել է, կառուցելով այդպիսի տողեր, ուղարկել է, որ դառնա լույս հավատավոր հոգիների մեջ և ոչ միայն հավատարով։ Վարդան Արևելցին, որ գրում էր թարգմանչած շարականը և որ զարդարեցին շարականը և փորձում էր մեծարել Սահակ Պարթև Հայրապետին և Սուրբ Մեսրոպ Մաշտոց Վարդապետին, նրանց համեմատել է Մովսես Մարգարեի հետ, այնպես ինչպես որ Մարգարեն Մովսես
ասում է սինա լեռան վրայից Աստուծո խոսքի պատվիրանները տախտակները իջեցրեց, այդպես էլ հայոց աշխարհ Աստուծո իմաստությունը հասկանալու, ընկալելու եւ հայոց լեզվով աղոթելու հայոց գրերը բերեց Մեսրոպ Մաշտոցը Հայաստան։ Ուրեմն նաեւ այդ խորհրդաբանությունը կա զուտ Մաշտոցյան երկերի մեջ, որոնք ակունքով հին կտակարանյան եւ նոր կտակարանյան սուրբ գրային են։ Մեր օրերում, երբ արժեքային համակարգը ամբողջովին խախտված է, ինձ համար կարևոր են իմ արժեքները։ Այն, ինչ որ ես արել եմ, ներկայացրել եմ որպես ինձ համար մեծագույն արժեք ունեցող բաներ, իբրև հայ, իբրև հայի գրող, հայի կոտ գրող մարդ, որովհետև երբ արդներ են լինում շատ հաճախ արտասահմանում համերգների ժամանակ, երբ լսում ես հարյուրավոր տեսակ երաժշտություններ, հասկանում ես, անընդհանում ես ուրիշ մշակույթների հետ, այդ դեպքում ես ինձ այնքան ամուր եմ զգում, երբ գիտեմ, որ ես ունեմ իմ մշակույթը ուրույն, ոչ մի տեղ ոչ մի նմանություն չկա, այդ դեպքերում իսկապես հասկանում ես, որ սա այն արժեքն է, որը պետք է միշտ առաջնային լինի։ Սա իմ խորին համոզումն է, որ եթե մարդու զգայարանները բաց են, եթե հոգու ներսում տեղին ունենում որոշակի հոգևոր պրոցեսներ, հոգևոր շարժ կա, ինքը միանգամից ընկալում է այդ մաշտության երաշտական բանաձևը։ Ես հատուկ չեմ օգտագործում երաշտություն բառը, որովհետև ինչպես նաև տարերի գյուտը, սա այնպիսի մի համակարգ է, որը մեզ հայտնի է, որ Մաշտոցը համապատասխանեցրել է նշանային համակարգը հնչ երանգներին, լեզվի։ Նույնը կատարվում է և երաժշտության բնագավառում, որովհետև երաժշտությունը ինքը աբստրակտ տեսակ էր, որովհետև գիտեք, հազագրությունը 8-րդ դարից է սկսում, և այն տեսակը, որ ստեղծվել է երաժշտական ֆորմայի առումով, համապատասխանացվել է լեզվական կառույցին, նշանային համակարգին, և ստեղծվել է մի այլ տարածություն, նույնիսկ այն մարդը, որ այն հայը, որ բացարձակապես գաղափար չունի մեր հոգևոր երաժշտության մասին, որը մոլորության մեջ է իր ճաշակի առումով և նախասիրությունների, լսելով այս տեսակը, առնչվելով այս բանաձևերի հետ, ինքն իր մեջ բացահայտում է այն առողջը, այն հիմնայինը, որը է։ Մեսրոպյան շարականը թանգարանային նմուշ չէ, սա կենթանի գործոն է մեր կյանքում։ Երջանիկ եմ, որ այդ հպումը իմ ստեղծագործական հպումը ունեցա այս արժեքների հետ։ Ես մեր վերածնունդը, հոգևոր վերածնունդը, մեր ազգի, մեր վերելքը հոգևոր կապում եմ այդ հիմքերի հետ։ Եվ շնորհակալ եմ Աստծուն, որ ասեմ, էլի ինքնաբերաբար, թե նախախնամությամբ ինքը ինձ տարավ այս ճանապարհներով։